Ադրբեջանական զինուժը թիրախավորում է Ստեփանակերտի քաղաքացիական ենթակառուցվածքները եւ քաղաքացիական բնակչությունը։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից հորդորում են կտրականապես զերծ մնալ հակառակորդի հրետակոծության հետևանքով ընկած արկերի տեղանքի մասին լուսանկարներ եւ տեսանյութեր համացանցում տեղադրելուց։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, որ Ադրբեջանի պաշտոնական շրջանակների այն հայտարարությունները, թե իբր Հայաստանի Հանրապետության տարածքից տոչկա ու մարտավարական հրթիռային համալիրից թիրախավորվում եւ հրթիռակոծվում է Ադրբեջանի տարածքը, ակնհայտ կեղծիք է եւ չի համապատասխանում իրականությանը։ Բոլոր խնդիրները կարգավորելու միակ ուղին երկխոսությունն է, Արմեն Սարգսյանը ելույթ է ունեցել Հորասիս միջազգային վերլուծական կենտրոնի արտահերթ հանդիպմանը։ Համաչափ պատասխան է լինելու, որի ամբողջ պատասխանատվությունը կրելու է Ալիև ընտանիքը, Վահրամ Պողոսյան։ Բացի 097-77-72-70 հեռախոսահամարից հայ բնակչության շրջանում խուճապ տարածելու երևույթներ են նկատվում Հայաստանի Հանրապետությունում և Արցախում գործող բջջային ցանցերի այլ հեռախոսահամարներից ևս, ազգային անվտանգության ծառայություն։ Աբխազիայի խորհրդարանը առաջարկել է Սուխումը որպես Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խաղաղ բանակցությունների չեզոք հարթակ օգտագործել։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ սոցիալական և նյութական աջակցության շտաբ կստեղծվի, հաստատվել է կազմը։ Արցախի նախագահի հրամանագրով ավակ լեյտենանտ Արթուր Աբրահամյանը, լեյտենանտ Սասուն Հակոբյանը և շարքային Միքայել Մանուկյանը պարգևատրվել են արիության համար մեդալով։ ԱՄՆ մի քանի տասնյակ հանրապետական և դեմոկրատ կոնգրեսականներ 5-7 նամակ են ուղղել պետքարտուղար Մակ Պոմպեյոին, կոչանելով կոնկրետ քայլեր ձեռնարկել Լեռնային Ղարաբաղում իրավիճակի լարվածությունը թույլատնելու ուղղությամբ։ Ուկրաինայի իշխանությունները ռազմական օգնություն չեն տրամադրի ադրբեջանա-հայկական հակամարտության կողմերից, որևէ մեկին, հայտարարել է երկրի ներքին գործերի նախարարության ղեկավար Արսեն Ավակովը։ Եվրամիությունը մարդասիրական օգնություն կհատկացնի Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկու կողմերի տուժած բնակչությանը։ Ադրբեջանական մեդիա հարթակներում տեղեկություններ են տարածվում, որ Թալիշաբնակ Լենքորան քաղաքի բնակչությունը բոյկոտում է բանակ զորակոչվելու Ալիևի հրամանը։